պաշտոնյա։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Ավելի շատ մտահոգություն եւ առաջարկություն է սա, քան հարց։ Տեսեք, այն քաղաքացիները, ովքեր ունեն երկխաղաքացիություն Հայաստանի, օրինակ, եւ Ռուսաստանի Դաշնության, եւ ունեն Ռուսաստանի Դաշնության վարորդական իրավունքի վկայական, հիմնականում բնակվում են Ռուսաստանի Դաշնությունում եւ որոշում են, որ ամառը պետք է գան հանգստանան իրենց հայրենիքում, գալիս են եւ իս մարդկանց նկատմամբ վարչական իրավախախտման ներգործության միջոցներ են կիրառվում, ակտեր են կազմվում, որովհետեւ քանի որ իրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն էլ ունեն, ուրեմն պետք է ունենան Հայաստանի Հանրապետության վարորդական իրավունքի վկայական։ Այսինքն նույն փաստական հանգամանքներում, եթե մարդը ունի միայն Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, Ռուսաստանի Դաշնության վարորդական իրավունքի վկայական, խնդիր չունի ստեվարելու, բայց եթե դրան գումարած նա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, այս քաղաքացիությունը վատթարացնող հանգամանք է հանդիսանում, այս մարդկանց ենթարկում ենք վարչական պատասխանատվության։ Սա ուղղակի աբսուրդ է։ Ես չգիտեմ, գուցե օրենքի տարածի եւ բառացի մեկնաբանությունը ենթադրում է այս վարչարարությունը, ես գիտեմ, որ տենց է, բայց այս խնդիրը շատ արագ պետք է լուծվի։ Մենք ቱրիզմ ենք խրախուսում, մենք հայրենադարձություն ենք խրախուսում, մենք խրախուսում ենք մեր հայրենակիցների տարեկան գոնե 1-2 անգամ վերադարձ Հայաստանի Հանրապետություն, ու վարորդական վկայականի պատճառով շատ մարդիկ չեն գալիս։ Սա ի՞նչ խնդիր է, որ շատ արագ լուծում չի ստանում օրենսդրական մակարդակով եւ ոչ միայն Ռուսաստանի Դաշնության, այլ աշխարհի տարբեր ծայրամասերում ապրող մեր հայրենակիցները ունեն երկխաղաղակացություն եւ հենց գալիս են Հայաստան, թե ինչա քաղաքացիությունը խնդրին ունենում։ Սա ուղղակի առաջարկություն, պարոն նախարար, պատասխան չեմ ակնկալում, կարող եմ շնորհակալություն։ Պարոն նախարարին հարցի պատասխանը, բայց մենք ինչի չենք անում։ Չէ, ազգային ժողով, մենք մեր ազգային ժողով հայրենակիցների հետ կապված բարձրացրել է մենք դրա Այսինքն շրջանառության մեջ դեֆ ավելի լավ շատ ավելի լավ Տիկին Բաթոյան դուք ռետորական ասիք